Ողջույն, սիրելի ընկերներ, ողջույն ուշ երեկոյան Երևանում, նաև իմ սիրելի բարեկամներին Լոս Անջելեսում։ Վստահ հետևում եք, այս օրերին Գյումրիում ընտրությունների քարոզարշավ է, այսօրվա իրադարձություններին հավանաբար տեղյակ եք, գետին փռելու բանի հետ, կոռուպցիոն գործերի Նիկոլի սովորություն որ ուներ։ Իմ համար շատ հետաքրքիր էր, գիտեք, այս Գյումրի ընտրությունների մասին չեմ խոսացել, բայց հիմա մեկ փոքր բան եմ ուզում ասել և դրանով հենց կարճ, շատ գուցե մի քանի րոպեների ընթացքում ավարտեմ։ Այս Գյումրի ընտրությունները մի շատ հետաքրքիր եզրակացության ինձ բերեցին, կամ նաև խորհուրդ կտամ դուք մտածեք դրա մասին, անկախ դրանից արդյունքները ինչ կլինեն։ Հավանաբար շատերը չեք էլ նկատել, Գյումրի ընտրությունները թեժացրել են, և այս մթնոլորտը թեժացել է, և այսօր այդ, ուրեմն դեբատն էլ որ կար, այդտեղ էլ նույնպես թեժացավ։ Հիմնականում երկու պատգամավորների պատճառով, Մարտուն Գրիգորյանի, Ռուբեն Մխիթարյանի ներկայության պատճառով և մյուս կողմում էլ իշխանական ներկայացուցիչ արդեն Սարիկ Մինասյանի ներկայության պատճառով։ Հիմա Սարիկին դնենք կողք մի վայրկյան, Ռուբեն Մխիթարյան և Մարտուն Գրիգորյան։ Ու հետաքրքիր է, գիտեք ինչ, իմ համար, գուցե չեք էլ նկատել, որ այդ երկուսը, որ ընտրությունները թեժացրել են և լավ են արել, որ թեժացրել են, լավ են արել, որ մասնակցել են, ներկայացնում են այն քաղաքական ուժը կամ այն խումբը, կամ վայելում են այն խմբի աջակցությունը, որոնք վերջին արդեն մի 45 օր, 2 ամիս է, սաղից համոզում են, որ ընտրությունները վատ բան է, որ Նիկոլի հետ ընտրությունների չպետք է գնալ, որ Նիկոլի հետ ընտրությունների գնալը, ասենք, ինքնասպանություն է, որ ընտրությունները քխ ընդհանրապես, չպետք է դրան մոտենալ, ուրիշ տարբերակներ պետք է մտածել պայքարի համար։ Բայց հիմա հետաքրքիր է ինձ համար, որ նույն այդ խմբերի աջակցությամբ այսօր ընտրությունների են մասնակցում Ռուբեն Մխիթարյանը և Մարտուն Գրիգորյանը։ Հիմա ինձ համար հարց է ծագում, եթե ընտրությունները վատ են, եթե ընտրությունների չպետք է գնալ Նիկոլի հետ, բա Գյումրիում ինչու են գնացել ընտրությունների Նիկոլի հետ։ Դա նույնն է, չէ՞։ Համապետական ընտրություններ էլ եթե լինեին ազգային ժողովի, մի կողմում Նիկոլն էր լինելու, մյուս կողմում ընդդիմություն էր լինելու, նույն այս խմբերը։ Հիմա էլ Գյումրիում մոտավորապես նույն իրավիճակն է, մեկ կողմում կանգնած է Նիկոլը իր ամբողջ թիմով, իսկ էս մեկ կողմում ընդդիմությունն է։ Հիմա ինձ համար հարց է առաջանում, եթե ընտրությունները վատ է, այդքան վատ է, բա ինչու եք գնացել ընտրությունների մասնակցել։ Շեշտում եմ, ես ուրախ եմ, որ ընտրությունների մասնակցել են, ընդհանրապես ընտրությունների մասնակցելուն դեմ չեմ, չեմ էլ քննադատում, չեմ էլ մեղադրում իրենց ընտրություններին մասնակցելու համար։ Բայց ուզում եմ մեր ժողովուրդը մի քիչ իրենց աչքերը բացեն, վաղվանից եթե Նարեկ Մալյանը, մյուսները, ես ինչ գիտեմ, գալիս են, փորձում են ձեզ համոզել, որ ընտրությունները վատ է, Նիկոլի հետ ընտրությունների չպետք է գնալ, իրենց հարց տվեք, բա դուք ինչու լռում եք, երբ, ասենք, Մարտուն Գրիգորյանը ընտրությունների մասնակցում կամ Ռուբեն Մխիթարյանը ընտրությունների մասնակցում։ Ընտրությունը ընտրություն է, ինչ է տարբերում, եթե մյուս կողմում Նիկոլ Փաշինյանն է կանգնած։ Հետևաբար ես կարծում եմ, այս մարդիկ ընտրությունների մասնակցության հարցում անկեղծ չեն ձեզ հետ, առնվազն անկեղծ չեն, և ճիշտը չեն ասում։ Իրենք էլ, եթե զգան ինչ որտեղ ընտրվելու շանսեր կա, եթե զգան ինչ որտեղ հաջողելու շանսեր կա, բոլորից ամենից առաջն են վազում դեպի ընտրություններ, բայց եթե տեսնում են, այդտեղ իրենց շանսերը հավանաբար ավելի քիչ է լինելու, սկսում են ասել, դե ընտրությունը լավը չի, ընտրությունը վատ է։ Հիմա Գյումրու դեպքում շատ պարզ է, որ Նիկոլը այնտեղ տապալված է լինելու, ԿՊԱ-ականները չեն կարողանալու այդ ընտրություններում շահեն, բնականաբար այսպես մի լավ դաշտ կա աշխատելու և ընտրությունները շահելու համար, բոլորը վազելով գնացել են ընտրությունների։ Հիմա եթե վաղ ազգային ժողովի ընտրություն լինի, հիմա եթե Ռոբերտ Քոչարյանը օրինակ որոշի մասնակցել, սաղ իրեն քարկոծելու են, որ դու ինչու ես գնում Նիկոլի հետ ընտրությունների մասնակցելու։ Խնդրում եմ, հաջորդ անգամ, երբ այս մարդիկ ձեզ ասեցին, որ ընտրությունները վատ բան է, իրենց հիշեցրեք այսօրվա մեր փորձը, որ ես կարծում եմ շատ էլ լավ է, շեշտում եմ, ես չեմ քննադատում ընտրությունների մասնակցելը, գնահատում եմ իրենց արածը, շատ էլ լավ է, և նրանց, եթե լսարանի մեջ կան գյումրեցիներ, որոնք մասնակցել են ընտրություններին, ես իրանց խորհուրդ կտամ անպայման գնալ ընտրություններին մասնակցել, պասիվ չլինեն և ձայն տան մեր ընդդիմության, հիմա ումին որ ցանկանում են, կարող են ձայն տալ, մասնակցեն և ձայն տան ընդդիմությանը։ Բայց ամեն դեպքում իմ համար խնդիրը անկեղծությունն էր և կար։ Իհարկե, ես այս թեմային ավելի կանդրադառնամ դեռ մոտ ապագայում, խոստացել եմ մի լայվ եմ ունենալու, դրա մասին էլ ասեմ ու ավարտեմ։ Ուրեմն, երեկ Էդգար Ղազարյանը պետք է թեմատիկ մի հատ այդպես զրույց ունենար իմպիչմենտի մասին։ 1 ժամ ու կես ելույթ ունեցավ, ես բարեբախտաբար 1 ժամ ու կեսը լսել եմ, մեկ անգամ էլ պետք է դնեմ լսեմ հավանաբար, որտեղ պիտի պատասխանեմ իրեն։ Բայց այդ 1 ժամ ու կեսվա ընթացքում, դժբախտաբար, միայն 10-ից 15 րոպեն էր, որ թեմատիկ զրույց էր, որտեղ կարելի էր ասել ինչ որ այդպես փորձագիտական ձևով փորձ կատարվեց իմպիչմենտը ներկայացնել, այդ էլ կրկնված բաներ էր, որոնք 1000 անգամ արդեն ներկայացվել էր հենց իր կողմից եւ մյուսների կողմից, եւ ընդհանրապես նորություն չկար։ Մնացած, ասենք, շուրջ 1 ժամ 15 րոպեն միայն մեղադրանքներ էին անհիմն ընդդիմության ուղղված, որ իրենք կարող էին իմպիչմենտ անել, չեն արել, որոնք բոլորը բացարձակ սուտ են, անհիմն են եւ իրականությանը չեն համապատասխանում։ Էդգար Ղազարյանը թեմատիկ զրույցի ժամանակ խուսափեց մի շարք կարևոր թեմաների անդրադառնալուց, հիմա կամ ինքը չգիտի դրանց մասին, ընդհանրապես չգիտի դրանց մասին, օրենքի այդ նրբություններին տեղյակ չի, այդ դեպքում շատ վատ է, այսինքն շատ վատ է, եթե դու չես տիրապետում մի ինչ-որ թեմայի մանրամասնությամբ, բայց լուրջ դեմք ընդունելով գալիս ես, նստում ես, լայվեր ես անում, թեմատիկ զրույցներ ես վարում, եթերից եթեր ես վազում, բայց չես տիրապետում թեմային եւ դրա արդյունքում նաեւ ժողովրդին ապակողմնորոշում ես։ Կամ էլ տիրապետում ես այդ ամեն ինչին, գիտես, բայց մտածված կերպով, միտումնավոր կերպով, ինչ որ Նիկոլն է անում, մասնավոր կերպով ես, ասի մասնակի կերպով ես ներկայացնում իրականությունը։ Այն բաժինը, որ քեզ պետք է ներկայացնում ես, այն բաժինը, որ կարող է քո վնասի լինի, միտումնավոր կերպով ժողովրդից թաքուն ես պահում, չես ներկայացնում։ Ես ավելի շատ հակված եմ այս երկրորդ մասին, դժվար թե Էդգար Ղազարյանը տեղյակ չլինի օրենքի այդ նրբություններին, գիտի անպայման, բայց մտածված կերպով շրջանցում են, չեն ասում իրականությունը, եւ այդ իրականությունը ես ձեզ ասելու եմ։ Իմ այդ խոստացած լայվը, որ անունը այսպես դրել էի Մարգարյան versus Ղազարյան, իհարկե Ղազարյանը Պետրոս Ղազարյանը չէ, Էդգար Ղազարյանն է, եւ լինելու է իմպիչմենտի մասին հիմնականում, դա ես ծրագրում եմ, որ լինի առաջիկա շաբաթ երեկոյան, որ ավելի ազատ ժամ է, բոլորը տանն են, ազատ ժամ կունենան, ինձ համար էլ ավելի հարմար է, այստեղ մեր մոտ շաբաթ առավոտյան է լինելու, աշխատանքային օր չի, ավելի հանգիստ ես կարող եմ խոսալ, եւ այդ զրույցի ընթացքում ես իրական թեմատիկ զրույց կունենամ, իրական թեմատիկ զրույց կունենամ իմպիչմենտի մասին, ներկայացնելով դրա հնարավորությունները եւ սպառնալիքները, եւ դրանից հետո դուք կարող եք դատել, որ ով է իսկապես այս հարցում ճիշտ ասում, ով է ճիշտ կողմնորոշում ժողովրդին եւ ով է ապակողմնորոշում։ Ուրեմն առաջիկա շաբաթ օրը սպասեք, բարեկամներ, իմ լայվին, ձեզ հետ կլինեմ այս լայվի, այդ լայվի ընթացքում, որ խոստացել եմ ձեզ։ Լավ մնացեք, մինչև շաբաթ օրը։ Շնորհակալ եմ։